մի հատ հարց էի։ Իսկ տարի ինչի համար չեք գալի մեր եկեղեցի, չէ՞ որ ես երկար տարի չեք հրավիրում։ Պետք է հրավիրեք, չէ՞ որ ղեկավարեք, պետք է այստեղ գայք ամեն տարի բազմաթիվ անգամներ ինձ որպես վարչապետին է տարի դուք մի Ես մեկ բան Բախոյանի հետ նախորդ հանդիպումների մեկի ժամանակ, երբ որ ես երևի խազնային երևում քիչ դա շատ կարևոր է։ Ես հրավիրեցի աշխատանքային եւ ասացի, ես կարծում եմ, որ մենք իրար հետ ապրում ենք, բայց բավարար չափով չենք կարող ավանդույթները եւ այլն։ Եվ ես խնդրեցի պարոն Բակայանին, ասացի, եթե դա ընդունելի կլինի մեր համայնքի համար, որովհետեւ այնուամենայնիվ ես չեմ համարում, որ ես կարող եմ առանց հրավերի գալ մտնել տաճար, որովհետեւ սա սրբավայր է եւ մարդկանց զգացմունքների հետ մանավանդ որ ցավի մենք իսկապես շատ չենք ճանաչում, պետք է հաշվի նստել եւ երբ որ հրավեր ա եղել, առաջինից պատեհառիթի դեպքում ես այդ հրավերը ընդունել եմ, որովհետեւ երբ լիներ հրավերը, այդ հրավերը ես կընդունեմ։ Բայց չէ՞ որ Հայաստանի Այո, ես կներեք, ես առաջին վարչապետն եմ Հայաստանի ղեկավարը, որ այցելում եմ, եւ դա էլ է շատ։ Ես մտածել եմ, որ եթե միջև այդ չի եղել, կարող է համայնքի ցանկությունն է դա, որ այսպեսի մանկերց կպատասխանի վարչապետ։ Սա կապված է ուղղակի ընտրությունների հետ, թե ուղղակի զուտ պարոն Բախոյանի բարձրացրած հարցից հետո որոշեցի բուլգա։ Գիտեք ինչ, մենք ընտրություններում միշտ եզդիական համայնքի մեր սիրելի քույրերի եւ այլնի կողմից շատ բարձր վստահությամբ խփ ենք ստացել։